բոլորին, դուք Սենչ TV-ի ալիքում եք։ Այսօր ես ստացելա ամենալավ կոմենտը։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել Ժակլինին։ Ժակլին լայ, մեկնաբանության համար։ Այսօր մենք անելու ենք մրգելով չելենջ։ Դե գնացինք։ Այսօր երեխաներ, ունենք հետաքրքիր առաջադրանք Սենչոյի համար։ Ուրեմն մենք պատրաստել ենք մրգեր, որոնք ինքը չի տեսել եւ չգիտի ինչ մրգեր են, սակայն պետք է շոշափելով գուշակի, թե ինչ միրգ է։ Արկղից ինքը շոշափում։ Ամեն ճիշտ պատասխանի համար Սենչոն կստանա խրախուսական նվեր։ Պատրաստ ես։ Այո։ Դե գնաց։ Այ դա ինչ է օրինակ։ Սա թուրինջ է։ Թուրինջ է, մի հանի, ճիշտ է երեխաներ։ Սա թուրինջ է հանել Սենչոն։ Մեկ միավոր ունե Սենչո ջան։ Ջան։ Ա, մեկ միավոր։ Հաջորդը, առանց նայելու։ Էվի։ Սա տոնձ է։ Տոնձ է, այո, ճիշտ է։ Սա տանդ է երեխան, ճիշտ գուշակ է Սենչոն։ Սենչոն ստացավ երկրորդ միավորը։ Ահ, երկրորդ մրցանակը կեքսակ է։ Շարունակում ենք։ Սա բանան է։ Բանան է, կարող ես անել, ճիշտ է։ Ապրիս Սենչո ջան, բանան։ Սա հաղթելու ես, ահ։ Սա խնձոր է։ Ապրես, խնձոր։ Ինչ կտաս մրցանակը մի հատ։ Մի հատ։ Լավ։ Մեկը մի հատ։ Լավ։ Տաս ես։ Հաջորդ։ Այ դա ինչ է։ Անանաս։ Ասի ես։ Ես անանաս մոցա կա։ Ես մի հատ եկ քեքս։ Ուաու։ Սա կիվի է։ Ապրես։ Դիկոկո։ Նշենք, որ մենք չենք պարապել եւ Սենչոն չէր տեսել ոչ մի միրգ, որ դրված է։ Սա նարինջ է։ Այո, ճիշտ է, նարինջ է։ Չեն։ Ունենք, որպեսզի Սենչոն տեսեք, մենք ունենք հանակ ընկալ Սենչոյի համար ստեղ։ Տեսնենք Սենչոն ճիշտ ինդրա պատասխանի։ Տեսնենք, շարունակենք Սենչոն մնաց 4-5 ազնիկ։ Սա ցույց տուր, մի հատ էսքում ցույց տուր։ Ինչ է, չնայես։ Կիվի։ Ինչ։ Լիմոն։ Բայց ասել էր կիվի, ոչինչ։ Լիմոն է, սա կիտրոն է երեխաներ, Սենչոն ճիշտ չգուշակեց։ Շարունակենք, նշենք, որ կիվին դա, կիտրոնը դա միրգ է։ Սա խաղող է։ Այո, խաղող է, ճիշտ է Սենչոն գուշակում, խաղող։ Այդ դա ինչ է։ Սող։ Ապրես, բայց սողը միրգ է։ Ոչ, բանջարեղեն։ Ապրես, ճիշտ է։ Այսա որ գուշակեցիր, որ մրգերի մեջ մի հատ համարանակ ընկալ կար, դրա համար ճիշտ պատասխանի համար միանգամից ստանում ես, հա, սա խաղողի համար քեզ։ Սա խաղողին է։ Քուրիկի դեպք իսպելու ես։ Ոչ։ Այս երկու հատ սոխը ճիշտ ասացիր, երկու հատ սոխ։ Դե ինչ մնաց մեր մոտ երկու միրգ։ Սա թու նարինջ է։ Նարինջ։ Նու Սենչոն ասել նարինջ։ Ոչինչ, մի եղա։ Մնաց վերջինը։ Մնաց վերջինը։ Մանդարին։ Այո, մանդարին է։ Ապրես, պայ մոգտ։ Դե
նոր եք երեխաներ, ես ինչքան մրցանակ շահեցի։ Եթե ձեր եթե լավ են մեր չելենջը, հավանել այս տեսանյութը եւ բաժանորդագրվել իմ ալիքին։ Գրեք ինձ լավ կոմենտներ եւ ամենալավերին։ Ես շնորհակալություն կհատնեմ իմ տեսանյութերում։ Stay tuned.